Ողջույն բարեկամներ, այսօր ուզում եմ սկսեմ հարցախոզից, որի պատճառը հետո կասեմ։ Խնդրում եմ մասնակցել եւ գրեք պոտենցիալ տեխնացուներից ում եք ավելի շատ համակրում եւ համարում եք վարչապետի եղած տեխնացու։ Խոսքը Նիկոլ Փաշինյանի կամ Ռոբերտ Քոչարյանի կամ Նարեկ Կարապետյանի կամ Նինա Կարապետյանցի մասին է։ Այս պահին ես մի հատ թարմացնեմ։ Ունենք 408 մասնակից, դեռ նոր եմ տեղադրել, 1-2 ժամ առաջ, Նիկոլ Փաշինյանը 14%, ինչպես միշտ, Քոչարյան Ռոբերտը 6, Նարեկ Կարապետյանը 26, 53%, Նինա Կարապետյանց։ Ես վստահ եմ, որ 1000 հոգի եւ ավել մասնակից ունենալու պարագայում մենք ունենանք ամբողջական պատկերը։ Սա ես փորձից եմ ասում, որովհետեւ հիմնականում դրանից հետո նույնիսկ եթե հասնում է մասնակիցների քանակը 10,000 կամ 20,000, մեկը բան չի փոխվում, գուցե 1-2% ընդհանրը։ Ինչի համար եմ սա անում, ես սրան վերադառնալու եմ ամենավերջում նաև, հաղորդման վերջում, դիմացեք, տարածեք, սեղմեք այդ լայքի կոճակը, որովհետև սա շատ կարևոր հանգամանք է մեր համար, ճշտելու, թե ինչու է աղմկում գետը, սա մասին կխոսենք։ Եվ այսպես, Հայաստանում քրեական գործը հարուցվել կաթողիկոսի վրա։ Ես կարծում եմ, որ շատերը սպասում էին սրան, բայց ամենահամարձակ պնդումները նույնիսկ կվարանեին, պնդեին, որ սա հնարավոր էր։ Մարդիկ մտածում են, այո, կարող է գնա խոսա, բայց որ քրեական գործ հարուցի, դժվար։ Հաջորդ քայլը կալանավորելն է։ Ես ասում եմ, որ դրան էլ է գնալու, բայց դա չի նշանակում, որ դրանով կարող է հաղթի եկեղեցուն։ Սա անհնարին է։ Եկեղեցուն հնարավոր չի հաղթել, եկեղեցուն կալանավորելով չեն հաղթում, եկեղեցուն դատի տալով չեն պարտության մատնում։ Սա ընդամենը Էրդողանի ցանկությունների, որ ինքը պնդել է Փաշազադեի բերանով եւ առանձին ինքն էլ ասել։ Սա հրամանների իրականացումը, որ Փաշինյան Նիկոլը հետևողականորեն իրականացնում։ Ընդ որում ոչ միայն կաթողիկոսի, նաեւ եկեղեցու գերագույն խորհրդի ջներգություն հոգևոր խորհրդի անդամների դեմ մենակ կաթողիկոսը չի այստեղ ամբողջ հոգևոր խորհուրդը։ Ես կարծում եմ հենց այս վտանգի հետ կապված էր, որ կաթողիկոսը մերժեց Հայաստանում եպիսկոպոսած ժողով անելու միտքը եւ այն նշանակեց Վեդնայում։ Սրանք, եթե հիշում եք, մեծ աղմուկ ու ցայտնոտի մեջ աղմուկ բարձրացնելով երևի իրաց պլանները խախտվել էր։ Ցայտնոտի մեջ ընկնելով հանդերձ որոշեցին, որ ուրեմն հիմա է պետք քրեական գործ հարուցել, որ ապացուցում է այն հանգամանքը, այն վերսիան, որ կաթողիկոսը ճիշտ էր։ Ուրեմն մի բան գիտեր, որ ասում։ Մի բան գիտեր, որովհետև գիտեք, Փաշինյան Նիկոլը շրջապատված չի ոնց ասեմ հրեշտակներով։ Փաշինյան Նիկոլը շրջապատված է իր նմաններով, որոնք ծառայություններ են մատուցում տարբեր տեղեր։ Եվ իրանց հենց միջոցով էլ վստահ եմ ինֆորմացիան եկել ասել է կաթողիկոսի, որ նման բան է պատրաստում։ Հավելավա մի մտեք Հայաստան։ Փաշինյան Նիկոլն էլ տեսնելով որ չեն գալի Հայաստան, որոշեց ինքը նախաձեռնել այս միջոցառումը։ Եթե պատմաբաններ կան ինձ լսող, այս հաղորդումը լսող, խնդրում եմ գրեք, երբևէ արդյոք եղել է, որ մի ասպատակիչ կալանավորի մեր կաթողիկոսին։ Ես նման բան չեմ հիշում։ Ես հիշում եմ օրինակ, որ խեղդել են կոմունիստները, սպանել են, Խորեն Մուրադյան կարծեմ 38 թվականին։ Ես դա հիշում եմ։ Բոլշևիկներից զատ ինչ որ մեկը սպանել է կաթողիկոս կամ ձերբակալել է, ես չգիտեմ, չեմ հիշում պատմությունից։ Իվան Գրոզնին եմ հիշում, նա արել է, բայց այլ բան չեմ հիշում։ Ինչի համար եմ ասում։ Սա արվում է հայ բոլշևիկների ձեռքով։ Սա արվում է ազգությամբ հայերի ձեռքով։ Մի բան, որ ոչ մոնղոլներն են արել, մոնղոլների ժամանակ եկեղեցին ապրում էր ընտիր։ Եկեղեցիներ էր սա։
9-րդ, 10-րդ դարի եկեղեցիները որ նայում եք ամբողջ վայքի տարածքում, մեծ մասը սարքվել է այդ ժամանակ։ Պարսիկների ժամանակ դες բան չեղել, սելջուկների ժամանակ թե եղել է թե չի եղել, ես չեմ հիշում, խնդրում եմ պատմաբաններին ուղղակի գրեք։ Բայց այն ինչ որ իմացվում է եկեղեցու նկատմամբ հայ բոլշևիկների ձեռքով, սրանք պետք է իմանան մի բան։ 2 օր առաջ, ես հիշացնում եմ, մի մահմեդական իմամ առաջնորդ աղոթքի ժամանակ կոչ արեց սպանել քրիստոնյաներին եւ այս կոչի ժամանակ մահացավ։ Ձայնագրությունը կա ինտերնետում։ Այդ բանի ժամանակ, աղոթքի ժամանակ ինքը մահացավ, հենց բոլորի աչքի առաջ։ Եվ բազմաթիվ են փաստերը, եկեղեցի քանդողների, խաչերը քանդողների, զանգատներ քանդողների, ընտանիքներով հանդերձ ողբերգությունների պատմությունը։ Քանի որ քննչական կոմիտեն է այս նախաձեռնում Նիկոլ Փաշինյանի հրամանով, ես իրենց ուղղակի ուզում եմ ասել, տղեկ, դուք գոնե հասկանում եք ինչ է կանում։ Ձեր տանը մարդ չկա, որ ձեր ձեռի խփի։ Նա էլ վզակոթին տասի, ես ինչ ես անում։ Մա կտա թե չի տա, դա իրանց գործն է, հասկանում է չէ չի հասկանում, դա էլ իրանց գործն է։ Բայց ուղղակի մեղքեք, մի արեք դա։ Դուք ձեզ ուղղակի տանում եք դեպի մահ։ Ընդ որում, մենակ ձեզ չէ, ընտանիք հանդերձ։ Էս ում դեմ եք դուրս եկել։ Սա կաթողիկոսը չի։ Դուք ամբողջ հայ ինքնության դեմ եք դուրս եկել։ Ամբողջ հայկական ինքնության դեմ եք դուրս եկել։ Սա ասում եմ ես, որ եկեղեցու հետևորդ չի, բայց ինքը ես համարում եմ, որ հայ եկեղեցին սա մեր ինքնության կրողն է, պահապանն է, փոխանցողն է, իմ ինքնության մի մասնիկն է, լավն է, վատն է, մեր մի մասնիկն է, մենք էլ հրեշտակ չենք, ինքն էլ չի կարող կատարյալ լինել, բայց մերն է։ Ես ինչքան ուզում եմ համաձայն ունեմ, ես եկեղեցի չեմ հայոյում։ Ես դες բան չեմ կարող ինձ թույլ տալ անել։ Դուք էսի չեք անում։ Դուք դառել եք ների ձեռքի գործիք։ Դե դեպքում պատրաստ եղեք այդ ճակատագրին էլ արժանանալ։ Ու դա արդեն սկսել են հասկանալ այս ինչ որ կատարվում է Եվրոպայում, սա ես ուզում եմ կարդամ, ուրեմն Դանիայի եկեղեցած խորհրդի նամակն է Փաշինյան Նիկոլին, որտեղ զգուշացնում են։ Ասում են, որ մենք ամեն ինչ տեսնում ենք, որ դա անընդունելի է, որ Հայաստանը որոշակի պարտականություններ է վերցրել, որոշակի պայմանագրելով, որ Եվրոպան դեմ է, Եվրոպայում այդպես բան չի կարող լինել, ոչ միայն հայ եկեղեցու նկատմամբ, այլև ցանկացած կրոնական կազմակերպության եւ ուղղության նկատմամբ, որ Հայաստանը խոսքի, մտքի, խղճի ազատության հետ կապված պայմանագրեր է ստորագրել, իսկ հայ եկեղեցին առավել եւս հայ առաքելական եկեղեցի, դա պետականության սյունն է, որի նկատմամբ ոտնձգություն է անում Նիկոլ Փաշինյանի կառավարությունը։ Սա զգուշացումն է, որը իր մեջ նաև մի բան է ասում, ես ավելացնեմ, որ Փաշինյան Նիկոլ Թրամփիզմը տշած ունենալու, օրենքները տշած ունենալու այս պերիոդը դա անցնելու է, որտեղ չի կարող մնալ։ Ու ես ընթացքում ցույց կտամ ոնց անցնելու։ Ցույց կտամ հիմքերը, թե ինչի եմ կարծում ու վստահ, որ անցնելու է։ Թրամփիզմը անցնելու է, դուք մնաք անտեսան նման մենակ։ Այն ժամանակ էլ գալու է պատասխան տալու ժամանակը։ Ես չգիտեմ ձեզով ասել, որ դուք անպատիժ կարող եք ամեն ինչ անել, բայց ես ձեր տեղը այդքան լավատես չի լինի հաստատ։ Սա հասկանում են նաև տիրադավերը։ Դարձանք խայտարակ։ Դավաճան դանչվեցինք, բայց արդյունքում ոչ մի բան։ 10 եպիսկոպոսներին կճոյանը կանչել է սխոտքի։ Ես 10 եպիսկոպոսներին մի կարևոր բան եմ ուզում ասեմ, ընդեղով կա այն մանր մունրները, իրանից են կողմ են Գևորգ Միրզախանյան, բան են, չգիտեմ, ընդեղելով կա Տերտերյանը, Շվեյցարիայի թեմի առաջնորդը եւ այլն։ Քյարամյանը։ Տղեկ, այն ձեր մեջ որ արդեն հասկացել եք, որ էսի ոչ մի տեղ չի տանում, դու ճիշտ եք արել։
Գիտեք ինչի է կճոյան ասում, ոտներդ կախկցեք, մի վրազեք, վրազողը տղա չի ունենում։ Սա իր բառերն է, ես ցիտում եմ։ Գիտեք ինչի է ասում, որովհետև ձեր վրազելը ձեր գնալը իրան է փուրը տալիս։ Որովհետև ձեզանից ոչ մեկի վրա քրեական գործ չկա։ Կապրամատ կա, ինչքան ուզեք, բայց քրեական գործ չկա։ Քրեական գործ կա բացառապես կճոյանի վրա։ Կճոյանը հենց դրա համար է շահագրգռված, որ միջև վերջ այս գործը տանի։ Դուք պարտավոր չեք։ Դուք դավաճան կկոչվեք, սրիկա կկոչվեք, ինչ կկոչվեք, մարդիկ կմոռանան կանցնի կգնաց մի որոշ ժամանակ։ Հետո, եթե հիմա գնաք, իսկ եթե ապաշխարելով գնաք, այդ ընդհանրապես դուք կդառնաք կարող է հերոս։ Փորձեք։ Հովնանը հանգիստ կարա եպիսկոպոսած ժողովին գնա, եթե իհարկե թողեն կաթողիկոսը Հայաստանից դուրս գա, դուրս էլ չգա, Հովնանը կարա գնա եպիսկոպոսած ժողովին եւ մեղագան ասի սատանան ընկել է հետևիցս եւ ես սխալ եմ գործել։ Գիտեք ոնց կթռնի ռեյտինգը դեռ Լոս Անջելեսում։ Փորձեք, որովհետեւ ձեզանից մենակ կճոյանի վրա հոդված կա։ Դուք ոչ մեկը ոչ մի ձևով պարտավորվածություն չունեք Նիկոլ Փաշինյանի գերին դառնալու։ Ինքներդ հասկացել եք, չէ՞, որ սա ոչ միտեղ չի տանը։ Դուք ոնց կարա կալանավորեք կաթողիկոսին եւ քրեական գործ ունեցող մեկը վրեն դառնա կաթողիկոս։ Չէ՞ որ տեսնում եք կողքին ինչ է կատարվում։ Իսկ լավ հիշեք, աշխարհում ամեն ինչ փոփոխական է։ Մի բան կա հաստատում, դա մարդկային արժեքներն են։ Դա այն քաղաքակրթությունն է, որ Հայաստանից, Հունաստանից տեղափոխվել է Եվրոպա։ Այսինքն Թրամփիզմը, այս այլասերվածությունը, աչուձախ ինչ ուզում անում ես, վաղ թե ուշ բրցնելու է, դա քաոս է, քաոս։ Այդ քաոսի արդյունքում կլինի մի հատ պատերազմ, դրանով ամեն ինչ կվերջանա, բայց մեկը ամեն ինչ վերադառնալու է իր շրջանս յուր, որովհետև այտենց են պնդում Եվրոպայից։ Որ նշանակում է մի բան, որ իրանք չեն մտնելու այս անօրինական դաշտ եւ իրանք պահելու են ինչ որ հնարավոր է պահել։ Եվ ասեմ ձեզ, աշխարհը մնալու է միանալու է Եվրոպային։ Ես ընթացքում ամեն ինչ դետալ ապացուցելու եմ։ Հիմա ես ձեզ եմ ասում։ Տիրադավեր։ Հրաժարվեք Նիկոլից։ Մի դարձեք Ճոյանի փրկության։ Ճոյանի փրկության է եւ Նիկոլ Փաշինյանի սադիկայության գործիք։ Գնացեք ուղակի, գնացեք խաղաղության։ Այ ոնց բանը գուսանը գնաց։ Գուսանը խելո գնաց, չէ՞ Շվեյցարիայից։ Այ գնացեք իրե դուք էլ գնացեք։ Արդեն ինչ որ արել եք։ Մեղքա։ Ավել մի ծանրացել։ Որովհետև, ոնց եմ ասում, դուք հիմա ծառայում եք սրա փրկությանը եւ ների ծրագրերին։ Այնպես որ ինչ որ մտածում եք, որ դուք ոչ մի բան չեք ստացել արդյունքում, բայց բացի հայոյանքներից եւ մեղադրանքներից դուք ճիշտ եք։ Դժվար է ձեր այդ վիճելը։ Հիմա գանք այս Գևորգ Սուջյանին։ Այսօր պարզորեն ԿՊ-ից չեն զեղչել, չեն մերժել, չեն հեշքել կներեք, ես արդեն օգնել եմ։ Չեն հեշքել, որ Գևորգ Սուջյանը, որը բանտում էր 5 տարի, ԿՊ-ի Նիկոլի ձեռքով, որոնք թքած ունեին Գևորգի ճակատագրի վրա, պատրաստակամությունը հայտնել դառնա ԿՊ-ական եւ մտնել նախընտրական ցուցակ։ Ես ասեմ, Հայաստանը եթե ունենալ անվտանգության ծառայություն, Գևորգ Սուջյանը եւ բոլոր 4 գերիները, որոնք վերադարձվել են, նախ պետք է հասկանային, պարզեն, ինչու են 4-ը եւ ինչ են պայմանավորվել դրա դիմաց, որ հենց այդ 4-ն անտրվել 1։ Եթե վերցնենք ամեղության կախավարկածից, ազգային անվտանգությունը պետք է հետևեր տարիներ, թե 4-ը, որոնք վերադարձել են, ում հետ են հանդիպում, ինչ են անում, դրանք պետք է արգելված լինի, թող իրանք ինձներ են, բայց անվտանգության իմաստով պետք է արգելված լինի պետական որևէ ծառայության անցնելը։ Որտեղ այն հանգամանքը, որ իրանց են ընտրել Ադրբեջանում, ինձ բերում է կարող է բերեն մտքին, որ իրենք բան են խոստացել դիմաց, որ այդ մնացածի մեջ իրանք են ընտրվել։ Կարող եմ ենթադրել։ Առավել եւս հիմա պնդում եմ, որ տենց է եղել, որովհետեւ ԿՊ-ի պատճառով հայտնվել այնտեղ, այսքան տարի անտեսված լիներ։ Հետո գալ,
դառնալ ԿՊ-ական նշանակում է պարտականություններ վերցրել իր վրա։ Մոտավորապես այս բանի գնում ես Նիկոլին օգնելու։ Վերջ։ Դրա համար էլ դու ազատվել ես գերությունից։ Կարող եմ իրավունք ունեմ։ Եթե մենք ԱԱԾ ունենայինք, այստեղ էլ պետք է հսկողության տակ լինել եւ աշքելվեր դառնալ կառավարության իշխող ուժի մաս։ Բայց քանի որ մեր ԱԱԾ-ն էլ ծառայում է թուրքերին, դա ռուսներին թուրքերին ինչ տարբերություն։ Ռուս-թուրքական այս ամբողջ հրեշային ծրագրին սա հնարավոր է դառնում։ Այնպես որ մի զարմացեք, եթե լսեք եւս այն մյուս երկուսը, ես չգիտեմ նրանք ինչով են զբաղված, ինչ են անելու, նման մի հայտարարություն լսեք։ Իսկ այն երևի անունը մոռացա, այն Լիբանանահայ, հիշում եք, գերությունից վերադարձած շիշ բռնողի հետ, ինչ նկարներ, ինչ կեպ ուրախություն։ Շատ կասկածելի բաներ կա ստեղ, շատ։ Գնանք առաջ։ Ռուս-թուրքական դաշինք ասեցիք, ես ասեցի ու հիշեցի գլխավոր գործող հերոսներին։ Վերադարձել է քաղաքական դաշտ, նորից իր մասին է հիշեցնում Ռոբերտ Քոչարյանը։ Այսօր 3 ժամից ավել խոսացել է, իհարկե բնականաբար ես այդ ամեն ինչը չեմ լսել, մասնակի հայտարարություններ, տեքստեր եւ այլն։ Հիմնականը կասեմ։ Հիշում եք Նիկոլ Փաշինյանը ինչ էր հայտարարում։ Իր սիրած բանաձևը, որ ընտրությունը լինելու է իր Նիկոլ Փաշինյանի ու Ռոբերտ Քոչարյանի միջև։ Ռոբերտ Քոչարյանը հաստատում է դա, որ ինքն է այն միակ տեղն, այս իր միակությունը, այս միակության գաղափարը 99 թվականին հիշում եք, այդ հոկտեմբերի 27-ից հետո ծով այն տեղն, որ ինձ պիտի ասի ես ինչ անեմ, ինչ չանեմ Հայաստանում, հա։ Իր այդ միակության, այդ բացառության այդ մանյան 99 թվականից իր մեջ կա ու դեռ այդ աչքի լրջությամբ վերաբերվում իրան։ Այն հարցախույսը սկզբի ես դա մալ էի կազմակերպել։ Այսօրվա վիճակով այս պահով 6% է ինքը, ես վստահ եմ 60,000 էլ մասնակցի 400-ի փոխարեն ինքը 6% է լինել։ Հիմա այս 6%-անոց մարդը պնդում է, որ իրանից լավ ոչ մեկ չի կարող այս գործը անել։ Ես վստահ եմ, որ Քոչարյանը Ռոբերտին սիրողներից էլ կասեն, դե ինքը ոյն է, ինքը փորձ ունի կառավարման։ Ես ես ասեմ, այս կառավարման փորձի արդյունքում ինչ եղավ։ Կառավարման փորձի արդյունքում սպանվեց Արթուր Մկրտչյանը հենց այդպես Ղարաբաղում։ Իր տեղը զավթելով Սայիդիչը։ Հետո հոկտեմբերի 27 մեկուսացնելով բոլոր կոնկուրենտների։ Հետո մարտի 1, հետո Նիկոլ Փաշինյան։ Ու Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք իր բիզնեսները ծաղկում է ամենաանտիժ ձևով եւ շինարարություն եւ մեքենաների ներմուծում, ամեն ինչ, այն ինչ որ իրան կուտակել էին, ամեն ինչ, ոչ միայն չխալվեց ոչի բանի, միադալ զարգանում է։ Իսկ 18 թվականին եւ մինչեւ 18 թվականը Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ գոյության ընթացքում գոռում բղավում էր, որ սրանք կոռուպցիոներ հանցագործ արդյոք են եւ ինքը կոպեկ հետ ապերելու։ Բայց տեսանք ոչ միայն հետ չի բերում 8 տարվա մեջ ոչ մի դատական գործ, քրեական գործ այդպես էլ ավարտին չհարցվեց սա նկատմամբ, ոչ մի հոդվածով ինքը մեղավոր չճանաչվեց եւ ամենակարևորը Ռոբերտ Քոչարյանի գանձապահը իր փողերի հսկողը այսօր փողվարչապետ է, Նիկոլի փողերն ասում։ Իրանք իրանցից գաղտնիք չունեն։ Եվ եկավ կանես Նիկոլ Փաշինյանի կողքը, որպեսզի իրականացնի ամբողջ այս հանցագործության, այս հանցագործ մեր ծրագրի մնացած կետերը։ Ինչի մնացած, որովհետև Վահագին իրար հետ իրականացրել է։ 20 թվականի պատերազմ, 21 թվականի պատերազմ, Արցախի հայաթափում, այո իրականացել են ամեն ինչ իրար հետ։ Կասկածում եք 23 թվականի ամբողջ միջև Արցախի դատարկելը, երբ որ բոլոր խելացի մարդիկ պնդում են, որ արա միջազգային դատարանի որոշում կա ճանապարհը բացել, դիմեք ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ ու խաղապարների ձևով բացի։ Չէին անում լինելով խորհրդարանում, չէին անում Արցախում, որտեղ ինքը մեծ ազդեցություն ուներ։
այլ ուրիշ բան էին անում, հավաքել էին մարդկանց, որպեսզի հայաքվե անեն։ Հավաքել մի 50,000 ստորագրություն, որպեսզի հայտարարել Արցախը երբեք Ադրբեջանի կազմում չի լինելու։ Եվ ինչ տվեց դա։ Այն ժամանակել էր պարզ, որ ոչ մի բան չի տալու։ Մինչդեռ դուք պարլամենտում եք։ Լավ, ձեզ խաբեցին, տվեցին, դուք գայիք։ Կազմալուծեիք, թող Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ ոչինչ չկարողանար անել։ Չեք արել, միջև այսօր չեք անում։ Դուք Նիկոլ Փաշինյանի լավագույն գործիքն եք, ինչն է մի քիչ հիացած ձեզանով ձեր ծառայություններով։ Դա համար պատկերացնում եմ, որ էլի ընտրությունը լինելու է ձեր երկուսի մեջ։ Չի լինելու։ Դու Փաշինյան Նիկոլը եւ Սերժիկը իրար հետ սաղդ ունեք մոտավորապես 20-25% ցայն։ Այն 75%-ը մարդամ անգալի։ Դեմքա բանգալի նոշ, հա։ Մենք վերջում վերադառնալու ենք այս Արցախուձին, որպեսզի տեսնենք իմ տրամաբանությունը որքանով է մոտիկ իրականությանը։ Իսկ մինչ այդ Ռոբերտ Քոչարյանի կողքին կան այսպիսի երիտասարդներ, այսպիսի հայուհիներ, այսպիսի գեղեցկուհիներ, ապագա իրավաբան, հնարավորություն դիվանագետ կներեք իրավաբան չէ, ապագա դիվանագետ, որը լինելով գերազանցիկ ստացել է անբավարար։ Ստացել է անբավարար, որովհետև հայկական ուսումնական հաստատությունում պնդել է, որ Արցախը Ադրբեջան չի։ Ու ինքը ասում է, չեմ ափսոսում դրա համար։ Պատկերացնում եք։ Ասում է, ուրիշ իմ տեղը լաց կլիներ, բայց ես լացելու բան չունեմ։ Ժպտում եմ հակառակ, որովհետև իմ բավարարն այս անգամ վախճան չէ, այլ վկայություն, վկայություն այն բանի, որ 100 միավորից ցածր ստանալը կարող է նշանակել արժանապատվորեն բարձր կանգնել դրա։ Բարձր կանգնել։ Վկայություն այն բանի, որ լռությունը երբեմն դավաճանություն է, իսկ մերժումը արժանապատվություն, բա։ Այս աղջիկն է ասում։ Սովորենք։ Գնանք տեսնենք ինչ էլի չի ասում։ Ես ցածր եմ ստացել, որովհետև չհամաձայնվեցի ասել, որ Արցախը երբևէ եղել է ուրիշինը։ Չհամաձայնեցի այն պահին։ Չեմ համաձայնվում հիմա, չեմ համաձայնվելու երբևէ։ Կարող է անուններ տալ, բայց անունները երկրորդական են եւ միտքն է վտանգավոր։ Իմ գրածը միայն իմ մասին չի, սա շատերի ներսում ապրող ճշմարտություն է, որը պարզապես բարձրաձայնել են քչերը։ Իմ արժեքները չեն ձևավորվել միայն իմ դասասենյակներում, դրանք ծնվել են ցավից, կորստից ու լուռ հերոսություններից։ Դրանք ձևավորել են ընկերոջ համար Արցախում կյանքը տված եղբորս Արյան հետ։ Զավակին հայրենիքին նվիրած ու ոչինչ չխնայած մայրերի աղոթքներով 90-ականներին ծառայած առողջությունը հայրենիքին թողած հորս լռությամբ, որդուն բանակ ճանապարհած մորս թաքուն արցունքներով, ու այն ուսուցչի ձայնով, որ չվախեցավ արդարություն ասել, նույնիսկ մենակ մնալու գնով։ Եվ դուք, երբ ես նայել եմ որդուկերուս մոր աչքերի մեջ եւ տեսել եմ մարմնով ու հոգով կիսատ վերադարձած զինվորների քայլքը, երբ իմ ընկերները հերոսներ են, ուզում եք ինձ ստիպել արտասանել մի նախադասություն, որը հավասար է ուրանալուն։ Ես չեմ կարող եւ ես չեմ ուզում։ Կրկնում եմ, ոչ թե համառությամբ, այլ հավատով։ Արցախը Ադրբեջանինը չի։ Չի եղել եւ չի լինելու։ Իմ մասնագիտական ելույթում ես ասել եմ ամեն ինչ։ Պատմությունը ունի հիշողություն, փաստերը ծանրություն։ Եթե դրանք այսօր չեն լսվում, դա չի նշանակում, թե գոյություն չունեն։ Դիվանագիտությունը ծառայություն է, եւ ես պատիվ ունեմ ծառայելու իմ հայրենիքին, նույնիսկ այն ժամանակ, երբ հայրենիքը պարտառոտում են սեփական ձեռքերով։ Եվ վերջում թող ասեմ մի միտք, որը վախենում եմ բարձրաձայնել։ Ոչ ոք չի ասել, որ հողը միայն մեկ անգամ է ազատագրվում։
Պատմությունը միշտ թողում է երկրորդ շունչ նրանց համար, ովքեր չեն ուրանում առաջինը։ Այ հիշեցի Կոմիտասին, որ ասեց հայ ժողովուրդը միան ծնելա Կոմիտաս, էլի կծին։ Ազատագրել ենք մի անգամ, էլի կազատագրենք։ Քանի կան նման երիտասարդներ, էջը փակված չի։ Իսկ ում համար էջը փակված է, նրանք կամ չգիտեն այդ երիտասարդների մասին, կամ չեն ուզում իմանալ, կամ իրենց ձեռնտու չի իմանալ։ Որովհետև իմանալու պարագայում այս աղջկա նկատմամբ պարտականություն է առաջանում, որ հանկարծ այս աղջիկը իրան մենակ չզգա իր տեսակի մեջ, հանկարծ չվհատվի, հանկարծ չկոտրվի, սա պարտականություն է, սա աշխատանք է, աչքերը փակել, ակերները փակել, կապիկի նման ամենահեշտ բանն է։ Այո, արժանապատվությունը սա ամենաթանկ բանն է, որ մարդ կարող ունենա, եւ ամեն հարուստի գրպանի բանը չի, բա որովհետև դրա դիմաց վճարվում է ամենաթանկ ձևով։ Բայց մինչ այդ Հայաստանում հոգևորականների նկատմամբ հալածանք չկա, պնդում է Միրզոյանը ԵԽԽՎ-ում, բա եվրոպացիների падգամավորներին ասում։ Սա գիտեք ինչ վկայություն է նաև, որ Եվրոպայում սկսել են անհանգստանալ եւ հարցեր տալ, ես ինչ եք անում դուք ձեր երկրում, տղա ջան, դուք ձեզ ինչի տեղ եք դրել։ Եվ ինքը պետք է ստի։ Հետո պետք է ստի, որ քրեական գործ չկա նաև կաթողիկոսի նկատմամբ։ Եվ ընդհանրապես այն ինչ որ մենք անում ենք, դա օրինական է կամ մենք ոչինչ չենք անում։ Սա ուղղակի խառնել են իրար։ Թուրքերը այնքան դուխ են տվել, այնքան հույս են տվել, որ տղեկ, դուք պրոբլեմ չունեք։ Հենա Պուտինը ստել ամբողջ կյանքը պակաս է ապրում։ Հենա Նետանյահուին նայեք։ Թրամփն էլ ձեր գլխին կանգնած է, ինչից եք մտածում, ինչից եք վախենում։ Մենք էլ ստեղ սարի նման։ Չէ, պիտի վախենակ, որովհետև ում անունը ես տվեցի, դա շատ խիստ ժամանակավոր է, խիստ, եւ պատմության մեջ դրանց նմաններից մեկը չկա, որ ամբողջ կյանքը կառավարացել լինի։ Այդ չեմ ասում եւ Նետանյահու եւ Թրամփի ընտրությունները եւ Փաշինյան Նիկոլի ընտրությունները այս տարվա մեջ է։ Այս տարվա մեջ եւ երեքն էլ մազից են կախված։ Նայեք։ Մինչ այդ ադրբեջանցիները նախապատրաստվում են Հայաստանը գրավելու։ Նախապատրաստում են ամենայն մանրամասնությամբ, ամենայն դետալային նկարագրություններով, դետալային, քարոզչական, աշխարհագրական, տեղային անուններով, ապագան նկարագրելով, մարդկանց sense մտքի մեջ ադրբեջանցիները արդեն Հայաստանում են ապրում։ Արդեն ադրբեջանցիները Հայաստան են ապրում եւ Հայաստանը արդեն Ադրբեջան է։ Իրանք աշխատում են։ Հայաստանում էլ են աշխատում, որպեսզի սա իրականացնեն։ Քնչականի ձեռքով են աշխատում, ԱԱԾ-ի ձեռքով են աշխատում, վարձկան պրոպագանդոնների ձեռքով են աշխատում։ Դրանցից էլ ենք լսելու այսօր։ Ես չի որ պրծան։ Իսկ սա Ալիևն է, տեսեք ինչ է ասում։ Так вот, на этом стадионе премьер-министр Пашинян, который сейчас говорит, что надо было признать Карабах частью Азербайджана раньше, летом 2019 года на большом митинге сказал, что Карабах это Армения и точка. Тем самым подписал, как говорится, собственноручно себе тяжелую жизнь. Так вот. Սա մեզ ավելապերում, ժողովուրդ ջան։ Ես ասում Հայաստանում էլ են աշխատում դրա վրա, ես պատահական չեմ ասում։ Ատոմակայանի հարցով են արդեն քննարկումներ գնում։
Ատոմակայանի հարցով որոշումներ կկայացվեն վստահելի պատասխաններ ստանալուց հետո։ Այս վիճվածքն է ասում։ Գիտեք ինչ է։ Ատոմակայանը փակելու հետ կապված։ Ադրբեջանի հետ մեկ էներգետիկ համակարգ դառնալու կապված։ Որտեղ Թուրքիան միշտ ասել է, փակեք այդ ատոմակայանը։ Եվ սա փակելու է ատոմակայանը։ Ու հետո համոզելու է իր հոտին, որ ինչն է սա պետք ատոմակայանը։ Այն Ադրբեջանը ձրի ավելի էժան հոսանք է տալու։ Լավ թե կա բան կա, ատոմակայանը ումա պետք։ Համոզելի է, որովհետև իրան հետևող հոտի համար 2-3 դրամը հոսանքի մեջ ավելի կարևոր է, քան իրականությունը, քան ճշմարտությունը, քան սեփական անվտանգությունը։ Իրանք այսօր էլ կարող են հոսանքի իջացնել մինչև 30-25 դրամ։ Չեն անում։ Բոլորը փայ են մեջը։ Բոլորը։ Իրա տիրադավերից բոլորը բան են, հեկեր ունեն։ Նաև իրա տիրադավերից։ Այսինքն եթե գինն է խնդիրը, այսօր էլ կարող են։ Այդ ոնց է բանը ռուսական բենզինը Ադրբեջանից բերում են, կարող են 100 դրամ էժան ծախել։ Հոսանքը որտեղում արտադրում չեն կարող։ Հոսանքի ինքնարժեքը 3-ից 5 դրամ է։ 3-ից 5 դրամ, դե 50 քանիս են ծախում, չէ՞։ Դուք իմանաք։ Ատոմակայանի հարցով են քննարկում անում։ Ցանկացած երկրի համար ամենամեծ անկախությունը դա էներգետիկ անվտանգությունն է, էներգետիկ անկախությունն է։ Երբ որ քո տան հոսանքի, քո տան լույսը քո ձեռքում, իսկ սա մի ամբողջ պետություն տանելու է դնի ռուբիլնիկը տա Ալիևի ձեռքը։ Եվ ինքը կոնկրետ պատասխանների է սպասում։ Բա ժողովուրդ ջան։ Ու սա իրականացնելու համար ճակերտավոր ազգանունով հայեր եւ ընդհանրապես դրանց չգիտես ինչ ասես չմարթեր հայերեն տես բառ չկա, բայց ուրիշ բառեր չկա դրանց բնորոշելու համար օգնում են որ այս ծրագրերն իրականանա ու ընթացքում համոզում են որ սա հանճարեղ միտք է ու դրանց լսող կա դրանց տարածող կա դրանց հավատացող կա մեկ ուզում ես ասես այդտենց Հայաստան եք ուզում ձեզ այս ամեն ինչը քիչ է արեք եւ ապրեք այդտենց Հայաստան այսպես մի կազմակերպություն կա շատ լավ շատ կարեւոր նախաձեռնություն է իրականացել նամակագրա ԵԽԽՎ-ին Հայաստանի վերաբերյալ հիմնվելով Հայաստանի ընտրական գործընթացների սեփական մոնիտորինգի եւ փաստագրված տվյալների վրա օրին կազմակերպությունը ներկայացում է հետեւյալ դիրքորոշումը 2018-ից հետո ընտրությունների անխախտելիության ճակերտավոր վերաբերյալ պնդման հերքումը նման բան չկա ես ինչ եք հրապարակում Բանաձևի այս ձևակերպումը ընտրությունները զերծ են անօրինականությունից չի համապատասխանում իրականությանը Փաստ 2018-ի ընտրություններից հետո անխախտելիության վերաբերյալ պնդման կներեք, փաստ 2018-ից հետո ընտրությունները բողոքարկվել են թե ներպետական ատյաններում, թե միջազգային կառույցներում, այդ թվում ԵԱԺԿ մի խոսքով եւ տարբեր բողոքներով իրավական խախտում հիմնական բողոքարկումները վերաբերել են վարչապետի հրաժարականից հետո նրա պաշտոնավարման հակասահմանադրական շարունակականությանը, ինչը հանգեցրել է վարչական ռեսուրսի անխնա օգտագործման եւ մրցակցային հավասարության խաթարմանը։ Երկրորդ ընտական օրենսգրքի օրենսդրության եւ պրակտիկայի համակարգային խախտումներ մատնանշում են հետեւյալ խախտումները, որոնք անտեսվել են միջազգային դիտորդների կողմից։ Ընտրական օրենսգրքում խախտում իշխող կուսակցության կողմից ընտրական շտաբի ժամանակավրեպ եւ օրենքից դուրս ձևավորումը միշտ առաջ են շուտ են անում օրենսդրական բախում ակնհայտ հակասություն հանրային ծառայության մասին օրենքի եւ ընտրական օրենսգրքի միջև պատգամավորության տեխնացու զինծառայության պարտադիր լինելու պահանջի մասով ֆինանսական գործիքակազմ ընտրությունների շեմին պետական պաշտոնյաներին տրվող չհստակեցված կարգավիճակով աշխատավարձ թե պարգևավճար եւ չափազանցված հատկացումներ քաղաքական ճնշումներ հետապնդումներ ընտրական գործընթացներից հետո անձանց կալանավորում գործադիր իշխանության ղեկավարի խնդրանքով օրենսդիր ու դատախազական իշխանության ներկայացուցիչների հրաժարականներ SMS-ներով իշխանությունների տարանջատման սկզբունքում խախտում մի խոսքով ստես մի հատ ոչ լեգիտիմ մարմիններ եւ ծրագրեր կառավ մի ամբողջ
ամբողջ բանանշած հանգամանքներ, թե ինչու այդ զեկույցը, որը հրապարակվել էր ԵԱԿ-ի կողմից, որ Հայաստանում ընտրությունները նորմալ են անցնում, սխալ է, սուտ է եւ ոչ մի հիմք չունի նման պնդում իրականացնելը։ Ես շնորհակալություն եմ հայտնում Օլինը այս կազմակերպությանը, ճիշտ ասած, մանրամասներով չգիտեմ ովքեր են իրանք, բայց եթե Հայաստանում կան նման կազմակերպություններ, ցանկացած ձայն, ցանկացած արձագանք, մանավանդ Սփյուռքի կազմակերպությունների կողմից նման հայտարարություններ տարածելը եւ թարգմանաբար ներկայացնելը շատ կօգնի մեր ընդհանուր գործին։ Հասկանում ենք, որ ընտրությունները միանշանակ չեն, հասկանում ենք, որ ընտրություններում ամեն դեպքում խախտումներ լինելու են, բայց մի բան է լրիվ անպատժելիության մթնոլորտում անել, մի բան է որոշակի մեխանիզմներ, զսպող եւ վերահսկողության մեխանիզմներ ունենալը։ Այդ պարագայում հնարավորություն է տալի ժողովրդին ակտիվ մասնակցության պարագայում ուղղակի զրկել այս տիրադավերին, այս ների հետևորդներին Հայաստանը տանել դեպի կործանում։ Ու սա չափազանցություն չի, սա ռեալ փաստ է։ Իսկ հիմա լսենք ների զավակներից մեկին, որը պնդում է, լսեք։ Լենինը տվել է, ես էլ եմ տալիս։ Այսինքն մենք ցույց տվեցինք, որ մենք կարող ենք լավ բանակ ունենալ, մենք լավ զինվորականներ կարող ենք ունենալ եւ ունենք։ Այսօր մենք ունենք լավ բանակ։ Դա է պատճառը, որ մենք այսօր հայերեն խոսում ենք ձեր ստուդիայում։ Թշնամի, հիմա չի կարելի ասել թշնամի։ Հիմա չի կարելի թշնամի, լսեցիք։ Իրեն ով ասել, չի կարելի ասել թշնամի։ Մեր ոչ բարեկամ հարևանները մեծ ախորժակ ունեն։ Նրանք այստեղ կլինեին, մենք էլ արտագաղթած կլինեինք լավագույն դեպքում։ Մեր բանակի շնորհիվ կա այսօր Հայաստանի Հանրապետությունը եւ ես վստահորեն ասում եմ, որ մեր բանակը հիմա շատ ավելի լավ վիճակում է, քան թե եղել է սրանից 10 տարի առաջ, 20 տարի առաջ, 30 տարի առաջ։ Ձեր ասած լսեցիք։ Սա չազատ արդեն Աշակյանն է, որ պնդում է, այն պարագայում, երբ որ մեր բանակը արդեն 32 պունկտ հետ է ադրբեջանականից, 32 պունկտ, պնդում է, որ բոլոր հաշվարկները սուտ են, բոլորի հիմար են, բայց ինքը պնդում է ավելի հզոր է, քան 10 տարի առաջ, երբ որ ամբողջ Արցախ էր վերահսկվում, եւ ասում է օծնիր պորտով, հավքնիր թևով չէր կարող մտնել Հայաստան, սա պնդում է, որ ավելի ուժեղ է բանակը։ Բավոլ ավելի ուժեղ է բանակը, Արցախն չի էր Հայաստանի տարածքում չի։ Բան չի է Թուրքը միջև հիմա քո տարածքում նստած Չազատ Արշակյան։ Ների զավակ։ Համատեքստում վերջին տարիների բարեփոխումները հայոց բանակի կարծում եք համակարգային են, թե դեռ իրավիճակային։ Փոքր դատարից հետո շարունակենք, կվերադառնանք վարքյաններց։ Տեխնիկներ բանակի մասին խոսելիս ես կարծում եմ, որ ես ինքս ինձ հրավիրել եմ որպես կասկածամիտի։ Այն իշխանությունները ինձ կասկածամիտ մարդ են համարում, ասել են արի քո աչքով տես։ Ու Կիրակոսյան Արտուր ինչ ասես, ինչ ես տեսնում։ Բայց ես բարձր անեմ, կասեմ, շատ լավ վիճակում է։ Այնտեղ ուր որ ինձ տարել են, դա ժամանակակից, ասենք ՆԱՏՕ-ի ստանդարտներով ձևավորված ուրեմն լավ բան է։ Լսեցիք։ Ռազմական փորձագետը գիտի ասենք աչքով որ տենում է, գիտի ՆԱՏՕ-ի ստանդարտները որն են, իրեն էլ որպես կասկածամիտ ների տալել են, որ նայի, բայց Արտուր Կիրակոսյանին բան չասես։ Ու մարդիկ էլ մի ուրախացել են, որ սա տեսել է, բախնիկ է բացում։ Հայաստանի բանակը փաստորեն ՆԱՏՕ-ի ստանդարտներով է, դուք տեղյակ եք։ Բայց իրան տալել են, ցույց են տվել։ Ինքն էլ որպես ռազմական մասնագետ նայել է։ Դες մի հատ նայել է, մի հատ պատի է նայել, կամ մի հատ տանկի է նայել, ասել է, «Օլո»։ Որ հենա էլի, մենք աշխարհի ամենաուժեղ բանակն ենք։ Մենք ավելի ուժեղ ենք, քան 10 տարի առաջ։ Չկա, ամոթը կորցրած մարդուց զզվելի բան։ Ամոթը կորցրած, ազնվությունը կորցրած մարդուց գարշելի բան գոյություն չունի։ Շատ կան։ Ես որպեսզի մենք պետական գաղտնիքներ չիմացած։ Մենք որտեղ գիտենք, որ ասենք, չէ՞, չգիտենք։ Պետական գաղտնիքը։ Մի հատ պետական գաղտնիք բացեմ։ Բարձրացել են, որ Հայաստանի բանակը ավելի թույլ է, քան Ադրբեջանը։ Պետական գաղտնիք ասեմ քեզ։ Գրված է։
Ադրբեջանը մոտավորապես 60 տեղում է, 63 տեղում է, Հայաստանը 92 32 երկիր հետ է գնացել։ Պետական գաղտնիք է։ Մարդկանց հիմարացնելու սեփական հիմարությունով լկտիաբար մարսեր կլասա նայ։ Գաղտնիքները։ Գաղտնիքի մացողը կդատվի հենց որ բլբլա։ Ուրեմն մենք չգիտենք, քանի որ չգիտենք, ասենք ընդհանուր բանով, եթե Հայաստանի Հանրապետությունը համագործակցում է ՆԱՏՕ-ի հետ, ՆԱՏՕ-ի Գիտեք դες բան։ ստանդարտները տեղափոխում է հայկական բանակ, նշանակում է մեր բանակը հիմա համակարգային բարեփոխումների է ենթարկվում։ Տեսեք, Դու գիտեք դες բան, որ մենք արդեն ՆԱՏՕ-ի հետ ենք համագործակցում, ՆԱՏՕ-ի ստանդարտներով ենք բանակ ձևավորում։ Գիտեք էդի։ Բա պետական գաղտնիք է։ Դրա համար ենք 32 պունկտով հետ գնացել Ադրբեջանից։ Չնայած Նիկոլ Փաշինյանը պնդում է, ասում է, ձեզ բանակ պետք չի։ Խաղաղության համար ի՞նչ բանակ, մեր բանակը խաղաղության բանակ է։ Բայց Ազատ, արդեն Չազատ Արշակյանը պնդում է, որ մենք ավելի ուժեղ բանակ ունենք։ Ու ՆԱՏՕ-ի ստանդարտներով բանակ։ Այդ մենակ ինքը գիտի, դա պետական գաղտնիք է։ Զսվելի է, ոգի, զսվելի։ Իսկ մինչ ու նույն ժամանակ Ադրբեջանը արդեն հաղորդման գծելն է հասրել է միջև արդեն Զանգեզուրի տարածք։ Արդեն սեն սարքելով գալիս է մարդ։ Բա ինչ սեն սարքելու է, որ Նիկոլն իրան պանանի, պատվադի տանի, հանգարց ասի նյետ, ոնց կլինի դες բան։ Նիկոլի ծուխը գլխից դուրս կգա։ Ծուխը։ Դանենք ազգությամբ թուրք էմիգրանտ, այսքան ծնողներն են ները Թուրքիայից տեղափոխված էմիգրանտ, այսինքն լսենք այս հաղորդումը էլին անգամից։ TV personality and current administrator of the Centers for Medicare and Medicaid shared a video to X calling out what he calls healthcare fraud in LA County. But many believe the video targets a specific LA community. KTLA's Kimberly Chang is live in Van Nuys with more. Kimberly. Մերոսկով, այս դոկտոր Օզը, չմեզ դիքերի գծով պատասխանատուն է տարածքի, ապահովագրական տեսակա։ Ու պնդում ասա, այս թուրքը, որ Լոս Անջելես տարածքում, Կալիֆորնիայում, հայերը, ցույց է տալիս հայերը, ու ասում է, հայ ռուս հայկական մաֆիան է, տեսեք այս տարերներ, սա հանցագործներ են, լսեք։ Hi, people we spoke with called the video shameful and racially charged, and some say it's hurting their business. I'm in Van Nuys in Los Angeles. Dr. Mehmet Oz is under fire. The TV personality and now administrator of the Centers for Medicare and Medicaid Services, a federal agency, posted this video to X, saying LA County has become an epicenter for healthcare fraud in America. Several Van Nuys businesses appear in the video, and now many are outraged. There's roughly $3.5 billion of fraud taking place here in Los Angeles in hospice and home care. It's run quite a bit of it by the Russian-Armenian mafia. You notice the Russian-Armenian mafia. Ռուս-հայկական մաֆիան է, ղեկավարում է բիզնեսը, որ մոտավորապես 3.5 միլիարդի ֆրոդ ա դել։ Կեղծիք փողը կողացել անց պետությունից։ Ուղիղ շեշտում է Russian-Armenia։ Դեռ Թուրքա։ Ես պետք է ասեմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ովենք կա։ Եթե դու մեկին թիրախավորում ես ազգությունով, դա կոչվում է ռասիզմ։ Դու ոչ մեկին չես կարող ասես հեյ վրացի կամ հեյ հույն հայ սա ռասիզմ է։ Սա կոչում է այս բիզնեսը որ հայեր ռուս-հայկական մաֆիա եւ հայերն է սա գլխին կանգնած հայեր։ The lettering and language behind me is of that dialect. We went to one Տիգրանակերտ լավաշ։ Ասում ես տարերից նայեք ասում է։ Սրանք են։ Is Hartman version? No, I think it's any fraudulent or mafia going on around here. Since this last
yesterday, after this video, the business went down at least 20 to 30%. Ասում է ընկերը այդ խանութի տերն է։ Խանութ, լավաշ է, ինչ բան է, Medicare, ինչ hospice։ Ասում է այդ վիդեոից հետո, այս տարածությունից հետո 25-30% ընկել առաջ։ Մարդիկ վախենում են գան, ասում են դուք մաֆիա եք։ Թուրքիա բոլոր ճակատների վրա հարձակումներ են գործում, բոլոր, դա լինի Լոս Անջելեսում, ընկես Փյուրք։ Ես ասել եմ, ես չեմ ասել, Էրդողանն է ասել, Փաշազադեն է ասել։ Ջարդելու են եկեղեցի, երկրորդը Փյուրքն է։ Բիզնեսներ, կառույցներ, կուսակցություններ, չգիտեմ, ֆինանսական կառույցներ, սրանք հերթով ջարդելու են։ Որովհետև իրենք էլ են հասկանում, եթե չջարդեն, էլի սա վերականգնվող է։ Դուք մատերի արանքով մի նայեք նրան ինչ որ կատարվում է Հայաստանում։ Գիտեք պատահական է այս Թուրքին հանես շպրտել են մեջտեղ։ Հա։ Սես մի հատ տեստեր ես, եթե մի հատ թեթե վիդեոյով մի հատ հայկական բիզնես կարա 25-30% մինուս գնա, դուք պատկերացնում եք ինչ կկատարվի, եթե իրոք դրված սկսեն փող ծախսել։ Ասենց մի աշկով մի նայեք նա ինչ որ կատարվում է Հայաստանում։ Սա մեկ մի ցիկլի բան է։ Սա նույն ցիկլի մեջ է, սա առանձին էպիզոդներ չեն։ Նպատակը դրված է հայկական ֆակտորը վերացնել ընդհանրապես։ Փշուր անել, փոշիացնել։ Դա ֆիզիկապես հնարավոր չի վերացնել, բայց գոնե ֆակտորը ինչ որ կա, փոշիացնել, դարձնել այնքան աննշան, որ ես չխանգարի երբևէ։ Ես չգիտեմ, ասենք ես փոփոխություն կտա հայերի մտածմունքի մեջ, թե չէ։ Գնանք Եվրոպա, ինչպես ես ասել էի, Մերցը պնդում է, որ օրենքների վրա հիմնված աշխարհակարգը ողջ է։ Եվրոպան պնդում է, որ Թրամփիզմը ապագա չունի։ Առավել ևս, որ Թրամփի այդ ավելի ճիշտ Նետանյահուի այդ կլուբում գիշերները այնքան էլ խաղաղ չեն։ Իհարկե, ոնց կարող ասենք, չգիտեմ, այդքան երկիր, հակասական երկիր, Թրամփի կլուբում համախմբված են ինչ-որ բանի շուրջ։ Չէ, ոչ Արաբական Էմիրատները, ոչ Քաթարը, ոչ Պակիստանը, ոչ Ղազախստանը, ոչ Ռուսաստանը, ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջան, դրանք միասին բաներ չունեն։ Դու կարող եք իրենց հավաքել միտեղ լցնել։ Առաջի փորձը որ արվեց բանը, այս Իրանի վրա հարձակումներ, ուզեցավ այդ պլատֆորմի, քաղաքական պլատֆորմի վրա, դիներ հրաժարվեցին, Կատարն ու Արաբական Էմիրությունները ասին, ստոպ, մի վարքյան։ Մենք մեր տարածքը չենք տալու այդ հարձակումների համար։ Չի լինի։ Ու մերձը պնդում է, սա Նիկոլին էլ ավելաբերում։ Օրենքի հիման վրա աշխարհակարգը ողջ է, մնալու է, որովհետև Եվրոպան է կորցնելու ամենամեծ, ամենաշատը, եթե սա հանկարծ օրենքի վրա հիմնված աշխարհը չեղավ։ Որտեղ իրանք ունեն այդ պատմական ժառանգությունը կորցնելու, նոր Գվինեայում ոչ մի բան չի կորի։ Քաոսի պարագայում, ասենք, Մոզամբիկը ոնց կա, այդպես մնալու է։ Եվրոպան կորցնելու բան ունի, եւ ինքը չի կարա թույլ տա, որ օրենքի աշխարհը վերանա։ Եվ ինքը ասում է, օրենքի աշխարհը ողջ է, նույն բան ասում է Մակրոնը, որ ինքը ամեն ձևով կանգնած է Դանիայի շուրջ եւ թույլ չի տա այն ինչ որ պլանավորել է Թրամփը։ Այն անօրինականությունը, որ պետք է մնա ամենի ստանդարտների մեջ, չի կարող երկիրը դառնալ մոլորակը վերածել ջունգլի չի կարող։ Միևնույն ժամանակ Եվրոպան նայեք Вот это вот бомба. Трамп стреляет себе в ногу просто. Европа подписала огромное соглашение с Индией в ответ на реверансы Трампа. Երեքնիկ, դամալ խոսում, ես ասում եմ Երանի իրականանա, չէ՞, հիշում եք, որ ասում են հնարավոր է Հնդկաստանի հետ համագործակցություն կընտրեն, եւ իրականացա։ Եվ սա փրկություն է։ Փրկություն է Եվրոպա եւ փրկություն է մեր, որտեղ ուժեղ Եվրոպան կարող է դառնալ թելաձող տարածաշրջանում։ Իսկ ինչ է տալու այս համագործակցությունը տնտեսական եւ ռազմական։ Հիմա լսենք մանրամասները։ Ու այստեղ ասում է Թրամփը կրակում է ոտքերին, սա այն է, այն ինչ որ ես արդեն 1 տարի կրկնում եմ։ Ուղիղ արդեն 1 տարի է, սա փետրվարի լինում է 1 տարի։ Այս տարիների քաղաքականությունը որ ինքը սկսել է, ինքը մեկուսանել է դառնա մի հատ կղզի Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ցավոք։
Աշխարհը ինքը չի կարող քանդել։ Հիմա լսենք ինչ անում։ Индия уменьшает пошлины на 100%. Европа получила ключ к 1,5 миллиарда клиентов. Пока Трамп душит мир тарифами, Индия и ЕС совершили невозможное. Закрыли сделку века после 20 лет провала. Что 20 տարի չեն կարողանում համագործակցել, այսօր պայմանավորվել են, որ 100%-անոց տարիֆ է եղել, 100% է եղել տարիֆը։ Այսօր դուրս է գալի մեջից։ Մնում է 10%։ Մաքսերը եվրոպական ապրանքների վրա դեպի Հնդկաստան 10% ընդամենը։ Ժամանակին 100% էր։ 100 եւ ավել։ меняется прямо сейчас? Автомобили из Европы подешевеют в Индии в 11 раз. Պատկերացնում եք, եվրոպական մեքենաներն Հնդկաստանում կեջանան 11 անգամ։ Դուք պատկերացնում եք, սա ինչ վաճառք է, ինչ շուկա, 1.7 միլիարդ է Հնդկաստանը։ Եվրոպայի դիմաց ինչ շուկա բացվեց։ Թող ամերիկանի եղումները կրծի հիմա։ Թող Գրենլանդիա ուզենացեք բանանի գրավի։ Թող էլի հիմա սպառնա տարիֆներով Հնդկաստանին Եվրոպայի։ Ես քանի օր առաջ որ համասի խոսակցություններ եղավ, ասում եի Երանի դա լինի։ Երանի դա լինի, ասում եմ ու լինելու է, փասոն եղավ։ Հնդկաստան, Չինաստան, Եվրոպա իրան հետ եւ իրաց Ամերիկան պետք է չի։ Ասում Թրամպը մնալու է սեփական փոխկապն ու եղումները կրսելով Նետանյահուի հետ միասին։ Ու Փաշինյանն մի գոլի մոռացա ասել։ Думайтесь, в 1 пошлины уменьшится со 110% до 10. Химия, лекарства, машины почти без пошлин в страну с населением больше, чем вся Европа, США и Россия вместе взятые. Моди называет это матерью всех соглашений. Цифры. Ասում է սա բոլոր համաձայնությունների մայրն է։ Պատկերացնում եք սնունդ, դեղորայք, մեքենաներ 10%-ից իշխում է 10% հարկերը։ Говорят сами за себя. 136,5 миллиардов торговли. Только начало. И это с теми пошлинами сумасшедшими. Прикиньте, сколько будет, когда пошлины уменьшатся в 11 раз. Фишка — это не просто торговля, это защита от Трампа, который только что ввел 50% пошлины на индийские товары. Իսկ սրան մի պատասխան Թրամփը 50%-անոց տարիֆներ կերած Հնդկաստանի դեմ։ Այս տարիֆները վճարում ենք մենք։ Ինչ գնում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որ երկրից գալիս է, այս տարիֆները մենք ենք վճարում։ Ինքը ոչ մի բան։ Այն երկրները չեն աղքատանում, Ամերիկայի ժողովուրդն է աղքատանում։ Այս ամեն ինչի արդյունքում սկսեցին մարդիկ իրար առևտուր անել, ու տենց էլ պետք է լիներ։ Ուրիշ ձև չէր կարող լինել։ Ցանկացած մեկով բիզնես ունի դիտողների մեջ։ Վստահ ինքը կամ մատակարարող է, կամ մատակարարներ ունի։ Ու ինքը շատ լավ հասկանում է, եթե դու մատակարարներ ունես, դու քո մատակարարներին չես կարող այդ կռիվան ես անդադար պատերազմի մեջ։ Անիմաստ ունել անտեղի։ Եթե դու ես մատակարարում, էլի դու չես կարող անտեղի անիմաստ պատերազմի մեջ մտնել, որովհետև ցանկացած կոնֆլիկտ բերում է բիզնեսի կորուստի։ Դանդաղացման կամ չգիտեմ, հազարից մեկ է լինում, որ կորուստ բիզնեսի մեջ կոնֆլիկտը բերում է բարգավաճման։ Մանավանդ եթե մի բան սահուն աշխատում է։ Իսկ Թրամփը ասում, սա այն մարդն է, որ կազինոյ է տակնվել։ Մեր մոտ է Atlantic City, մի քիչ ներքև։ Կազինո տակնվել։ Հատես բան չի լինում։ Ինքը դա է կարող ասել, նույն ձևով աշխատելու։ Այսօր նույն բանի ձեռը, այդ կարգի մարդու ձեռը մի ամբողջ երկիր է տվել։ Գլոբուս։ Դա ու կային ինչ որ կա։ Սա նայեք, սա բանալ։ Իսկ ստեղ լսենք Թրամփին։ That Russia's not doing any shooting for a period of time during this horrendously cold weather. Because of you. So we asked President Putin if they could stop the shooting for a week. They're being hit with proportions. Մի խոսման համասին, որ ինքը խոսել է Պուտինի հետ եւ առաջարկել է, որ չխփի
Ուկրաինային։ Դա ցուրտ է հիմա։ Unfortunately, the kind of cold that we're being hit. It's much colder in Ukraine to start off with, but it's really cold. Շատ, ասում եմ, շատ ցուրտ է Ուկրաինան, շատ։ Ինքը խնդրել է Պուտինին, որ հիմա չխփի Ուկրաինային։ Շատ ցուրտ է։ We appreciated that Ինքը համաձայնվել է, ինքը շատ շնորհակալ է Պուտինին դրա համար։ very much. Այս ընտրենը որ մի տարի առաջ մի օրվա մեջ պետք է պատերազմական ունեցած է։ Այսօր խնդրում է Պուտինին դա ցուրտ է, մի խնդրեք։ Պուտինն ասել է լավ, օքեյ, ինքն ասում է շատ շնորհակալ եմ, ինքը գիտեք ինչքան լավ տղա է, ինչքան լավ։ Մեկ տարի առաջ ինքը պետք է փակած լիներ այդ ծորակը։ Փակած լիներ։ Բոլոր ֆինանսական հոսքերը դեպի Ռուսաստանը։ Մի տարի առաջ Ռուսաստանն պարտված երկիր, հանձնված երկիր էր համարել։ Եկավ ու փրկեց։ Ոնց փրկեց, դադարեց զենք ու զինամատեր տալ Ուկրաինային եւ դադարեց ռազմետքի հետախուզական տվյալներ տալ։ Հետախուզական տվյալների փոխանակումը ամեն ինչ անջատեց։ Ուկրաինին թողեց մենակ։ Իսկ հիմա Պուտինը խնդրում է ոչ կրակի։ Հաղթելու փոխարեն, կապիտուլացնելու փոխարեն խնդրում է։ Nasty war. It's a nasty. I personally asked President Putin not to fire on Kiev and the cities and towns for a week during this. It's extraordinary. It's not just. It's make շաբաթը շատ ցուրտ է, կատաղի ցուրտ է։ Ինչ ասես։ Ամեն դեպքում սա էլ ասեմ, Իրանում հիշում եք այս ցույցերի ժամանակ Դոնալդ Թրամփը կոչել է իրանցի երիտասարդներին ապստամբել, պայքարել այդ ռեժիմի փոփոխման համար, որ Ամերիկան իրաց թիկունքին կանգնած է, եթե հանկարծ ուժ կիրառվի Ամերիկայի Միացյալ Նահանգները մի խոսքով հարձակվելու է Իրանի վրա, եւս վստահ եմ, որ այս բանը աշխատել է։ Մարդիկ վստահ լինելով, որ իշխանությունը մեր վրա չի կրակի, որովհետև Ամերիկա կա այնտեղ կանգնած, ինքը կրակի կհարձակվի Իրանի վրա եւ իշխանությունները կարող է անեն, հետ կանգնեն այս բռնություններից, փաստորեն իրակարել են երիտասարդները, ինչու իրաց ասվել է, իշխանությունները հետ չեն կանգնել այս մարտահրավերներից, տեղերը կրակել են, ջարդել են, ահավոր կոտորած է եղել Իրանում, ահավոր։ Հիմա ասում եմ, բա ուր է Ամերիկան։ Բա ինչ եղավ։ Ուր է Թրամփի խոստումը։ Ու ասում են, ընկեր Թրամփ, այդ երեխեքի անունը քո ձեռքերի վրա է։ Հիմա այս բաներին եմ, Արամ Սարգսյան, Չազատ բանը, այս Արշակյաններին եմ ասում։ Այս է Թրամփի խոսքը։ Դուք հիմա Թրամփի խոսքի վրա երկիր եք հանձնում, Զանգեզուր եք հանձնում։ Հիմա իրանցիներն են ասում, բա դու խոսքեր տվի գալու ես։ Ձեզ էլ ասել է, որ պրոբլեմ ունենաք կզանգեք։ Այդ նույն Թրամփն է։ Իրանցիներն բարձ ասում են, մեր երեխեքի անունը քո ձեռքերի վրա, Թրամփ։ Որը հիմա խնդրում է Պուտինին, որ քիչ ռմբակոծի Ուկրաինան։ Իսկ Ռուբիոն այստեղ է սա քաղաքական ամենախայտարակ դեմքերից դառավ ամերիկացիների հետ։ Խոստումներից երիտասարդներ չլոց ասեմ ժամանակին։ Դեռ խոսում է Իրանին հարվածելու մասին։ Դեռ խոսում է, որ պետք է հարվածել, դեռ փող է ստանում, հսկայական փող է ստանում Նետանյահուց, ինքը պետք է գաղափար առաջ տանել։ Պատերազմը պետք է օդի նման Նետանյահուին։ Ամերիկային դա պետք չի։ Այսինքն, սա որ խոսում է, փողի դիմաց են խոսում։ Վստահ է, որ միջև հիմա այս պատերազմին դիմադրում է իրական ամերիկյան deep state-ը։ Դեռ դիմադրում է, դեռ պատճառներ է գտնում չանելու համար։ Հուսում եմ կհաղթի մեր։ Այն մարդուց ենք խոսում, ով որ այսօրվա դրությամբ կասկածանքի տակ է դնում ցեղասպանությունը, այսինքն կներեք, որ ասի մարդուց էլի հազար անգամ ներողություն։ Խոսում ենք ումից։ Ինչև վերջ գնալու ենք, ամեն օր ենք գնալու։ Ով որ կասկածանքի տակ է, այսօր Հայաստանում ապրողների 60%-ը գաղթյալների զավակներ են, թոռներ են։
Այսինքն այդ մարդիկ չկան, գոյություն չունեն, իրանք ուղակի եկել են։ Ումից են խոսում, ով որ կասկածանքի տակ է դնում ցեղասպանությունը, դե թող գնային երկրների առաջ պատասխան տա, ովքեր որ ճանաչել են ցեղասպանությունը։ Ես էլ դուք էլ շատ եք ունենում դեպքեր, երբ որ կարելի է ասել դե լավ, դե ինչ ուզում է թողնի, եթե ժողովուրդ է ուզում։ Այսօր էլի մի ընկեր գրել էր, որ ինքը վերադարձել է Ամերիկից, Հայաստանից, ու ինքը տպավորությունն է, որ ժողովուրդը թքած ունենա ինչա կատարվում, մեկը գնալու է Նիկոլոթել։ Ես վստահ եմ, որ դուք էլ եք տեսնաբակներ ստանում, դուք էլ կարող եք տպավորություններ ունենաք։ Կարելի է տենց էլ մտածել։ Կարելի է տենց մտածել ու թեման փակել գնա։ Բայց չէ՞ որ այս մարդիկն էլ կան, չէ՞ որ այն աղջիկն էլ կա, այն դիվանագետը, որ այդ տապալումը ավելի արժանապատիվ է համարում, քան սուտ խոսալը, որտեղ իր աղբերն է մահացել այդ գաղափարի համար, իր հերն է ժամանակին կռիվ տվել, չէ՞ որ այդ մարդիկ էլ կան, չէ՞ որ այս ընկերն էլ կա, այս ընկերոջ նմաններն էլ կա։ Սա շատ լուրջ դիլեմա է, շատ։ Այսինքն ով ինչ ուզում է տեսնի, դիտքը տեսնի հաստատ։ Ես չեմ կարող վատատեսներին դիմաբան անել, մեղադրել, որ դուք վատն եք տեսնում, ասում եք փրկություն չկա, դուք ետ եք տեսնում, դե ետ եք տեսնում։ Ես սա էլ եմ տեսնում։ Այսինքն երկուսն էլ կա, հիմա հարցը մերն է։ Մենք որն ենք քաջալերելու, որը պետք է շատացնենք, որի վրա պետք է աշխատենք։ Որի վրա շատ աշխատենք, ինքն էլ կլինի։ Ես դրան եմ հավատում։ Հակառակ դեպքում այս գործը իմաստ չի ունենում։ Որպես ինչ սերդիկ կենես։ Դու 40,000 կուտես, պես սերդիկ կենես, այդ սերդիկովը տակնամ։ Հայ այս թոշակառուս, սերդիկիտ նայեցի, տարա այդ սերդիկը տվեցի, կոմունալ բաները ծա, նախադու կրեցին, հո Փաշինյանի սերդիկը հետ է, ու տակցերին ընցի։ Այո։ Շատ ես մարդիկ էլ կան։ Եվ տասնյակ հազարավոր են այս մարդիկ։ Ինչ պետք է գնան այդ դիժգասկին ձայն, հա։ Չեմ հավատում դրան։ Ես ուղղակի չեմ հավատում։ Ես ոչ թե չեմ հավատում, որ դրան ձայն տվող չի լինելու։ Ես հավատում եմ, որ ձայն տվող լինելու է։ Հեսա կտեսնենք։ Հեսա մոտենում է, չէ՞, փոփիչը։ Բայց այս մարդիկ կան, չէ՞։ Օ, թոշակառուները, կես միլիոն թոշակառու կա ի վերջո։ Ինչ կասեք Փաշինյանի, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Կասեմ գետինը մտնես այն 5000-ի նման։ Ինչ պետք է ասեմ, կասեմ գնա նապաստակ պահի, ոչ թե ժողովուրդ։ Դուշկեմ, բեր դուշկե, ես լծեր քան կփռնեմ տանեմ իմ ապրելիս տեղս ցույց տամ, ես 33 տարի այդ նույն նեղ վիճակում ապրում եմ, բայց այսօրից տրամադրած չես վարկը, բայց Գորիսից ինչքան լկտիներ կա եկալ են տրամադրալ ես նրանց, եկան տները սարքա։ Ես կասեմ, որ դու իրավունք չունես աշխատել։ Ինչո՞։ Որտեղ ինքը վատ ղեկավար է։ Ինքը չի կարող երկիրս ղեկավարի, ինքը Թուրքի լծի տակ, Թուրքի ինչ ասում է ինքն էլ է կատարում։ Ոչ մի բան, իրան ասելու բան չունեմ, մենակ էտա որ վախենում ենք։ Ամպը գոռում է, վախենում են, կրակում են, ամեն մի արագ ավտոն գնում է, վախենում են, կրակում են։ Սահմանամերձ ենք, ինչ պիտի։ Իսկ դրանից վախենում ենք։ Չեք ասելու Նիկոլ Փաշինյան։ Չէ, ինչ ասել, մեկը իմ ասելով է, ինքը ինչ ուզում է, այն էլ անում է։ Ոչ իմ ասելով է, ոչ մի ուրիշի ասելով, ինքը ինչ մտածում է, այն էլ անում է։ Ես իրան ինչ ասեմ։ Ոչ մի բան չունեմ ասելու։ Դե իրենք ասեն քեզ հետաքրքիր է, ես ոնց եմ կարում ապրեմ։ Իսկ իմի այդ հետաքրքրուն չես այդ թոշակառուներին, այդ միայնակ մայրերինը, հայրերին, վերջն էլի այդ ծերերինը։ Տեսան այդ մարդիկ կարում են ապրեն, կարում են գոյատևեն։ Այդ վերածմից ասում է 10,000 դրամը դուք ինչ եք անելու։ Բան չկա վերանեք։ 2 կիլո մեսա կարնը մոտ եմ։ Կամ չեմ առնեմ։ Ես հիշեցնեմ Քոչարյան Ռոբերտը ինչ էր ասել այս հարցին։ Եվ 5000 թոշակ էին ստանում ժողովուրդը։ Ասել են 5000 դրամ է թոշակը, մերկ են մարդիկ։ Հիշում եք ինչ էր ասել։ Կամ ծիծաղով ասել էր, էլի մի հատ պատոհանից դուրս ենք, տեսեք ինչքան ֆիրմա ավտո կա։ Ես հիշեցնեմ։
այսի վատապրո ժողովուրդը թրիքոտ ոտերով նախագահ դարձածի մտածելակերպը դա էր ֆիրմա ավտոյով Հայաստանի կենսամագարդակ չափող Քոչարյան Ռոբերտ այսօր միակ տղենա որ պետք է Նիկոլից մի նման փնթի թրիքոտից էլ երկիր փրկի հիմա ալեք նայենք Արցախույզը հասկանալու համար ով ում ապրելու եւ ով ում ապետ Ալմացնենք 737 հոգի, էլի նույն 14%, Քոչարյան Ռոբերտը դարձավ 8%, մեծ հաղթանակա։ Նարեկ Կարապետյանը 27%, 51% Նինա Կարապետյանց։ Նինա Կարապետյանցը այս երեքին իր հետ գումարած ինքը ավելի շատ է։ Ես վստահ եմ, որ վաղը դառնա, վաղը գնայինք։ Մեծ փոփոխություն չի լինելու ստեղ։ Առաջի տեղում ունենք Նինա, երկրորդում ունենք Նարեկը Կարապետյանց, երրորդ տեղում Փաշինյան Նիկոլ, իր 14-15%-ը իր վզին կախած է միշտ։ Չորրորդ տեղում լինելու է այն մեկը, որի Հայաստանի ազգաբնակչության բարեկեցությունը չափում էր շատ ավտոներով դրսի, վարկով ջարդած մարդած Ամերիկայից գողացած ավտոներով վերած։ Որը ամենաքիչն է։ Ում հետ ուզում եք դրեք, ամենաքիչ ձայնը, եթե իհարկե դաշնակները չկան, դաշնակները կարող է իրենց ավելի քիչ հավաքել։ Մի խոսքով, ամենաքիչ ռեյտինգ ունեցող մարդը որոշել է, որ մենակ ինքն է փրկողը։ Փաշինյան Նիկոլին, ոչ թե մեզ, այդ առումով ես այդ համաձայն եմ։ Այսօր մամայրս կնա։ Լավն ասել, չմոռանաք տարածել, բաժանորդագրվել եւ գրեք ինչ եք մտածում դուք։ Հաջողություն։